Աղջիկներս դրսում ահա որ ցուրտ է, բայց դա մեզ չի խանգարում, որպեսզի գնանք խանութ։ Արդեն իմացաք, սկեսրայրս է գալիս։ Գնում ենք խոզի միս առնելու, որպեսզի վաղը խորոված անենք։ Մառազիլքս մաքրեցի, վերջացրեցի։ Հաջորդը սառնարանս է, պետք է սառնարանս էլ մաքրեմ, աղջիկեք ջան։ Ու արդեն կամաց-կամաց պատրաստում ենք տոնածառ տնենք, տուն զարդարենք, մի խոսքով լաղունիկին։ Այ, ցուրտ է։ Это домашний? Это тоже не домашний, 420? А, только вот, где вот тут, да? А может быть, майонез нельзя? А у тебя курицы нету? Вот. Այստեղ է կարա տակ նստեք, հաց ուտեք։ Ну да. Սնկային պինցա է։ Մնաց է կորսունգը փչացած է կամ սևացած է։ Սունգը վրան է։ Հա? Ժամը քանիսն է, 10-ն է։ Մենակ Արսենս է զարթնում։ Հա։ Արսենս։ Երկուսը քնած են։ Բարի առավոտ, աղջիկներս։ Առավոտ շուտ ինչ ենք անում, բնականաբար մի հատ սուրճ ենք խմում ու անցնում մեր գործերին։ Դուք ինչ եք անում առավոտ շուտ։ Սուրճ եք խմում, թե թեյ, թե ջուր։ Ես պետք է սկսեմ առավոտները ջուր խմեմ 200 գրամ, հետո նոր սուրճ։ Չելենջ եմ իմ դեմ հայտարարել։ Բայց քանի որ արդեն սուրճը դրել եմ, այսօր սուրճ կխմենք, վաղվանից արդեն նոր կանոնակարգով կսկսենք աշխատել։ Ահա։ Հիմնականում ինչը վերաբերում է մեր առողջությանը, միշտ գցում ենք վերջին պլան, ճիշտ է։ Ջուր խմելը, մարզվելը, սննդարար ուտեստներ ուտելը, ակտիվ լինելը, միշտ ասում ենք հետո, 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 վաղը կանեմ, մյուս օրը կանեմ, ու հետո չի գալիս։ Պետք է հենց այդ պահին անես, բայց ես արդեն առավոտ շուտ մի հատ սուրճ խմել եմ Գեորգի հետ, դրա համար չեմ կարող հենց այս պահին ջուր խմեմ, հետո մի 10 րոպե հետո սուրճ խմեմ։ Վաղվանից սենյակային ջերմաստիճանի ջուր եմ խմելու, հետո նոր կամ սուրճ խմեմ։ Դե ինչ, սիրուններս, վլոգը համարում ենք սկսված, մեր սուրճը վայելենք, գործերը սկսենք, տեսնենք որտեղից ենք միանում, այսօր սկեսրայրս է գալիս, բավականին գործեր ունենք անելու։ Այդպես, մեզ բոլորիս հիանալի օր եմ մաղթում, ամենակարևորը խաղաղ երկինք և առողջություն բոլորիդ, բոլորիս։ մեր ու մանուկ բոլորը թող լինեն առողջ։ Եվ որ կյանքում երբեք, երբեք չընկնեն հիվանդանոցի դուռ եւ տատս էլ միշտ ասում է, կյանքում չընկնեք ոչ պոլիցիայի դուռ, ոչ էլ հիվանդանոցի դուռ։ Այդ դռները լավ դռներ չեն, չի կարելի տեղ գնալ։ Հիվանդանոց միայն կարելի է գնալ երեխա ունենալու համար, ոչ թե հիվանդության համար։ Այդպես, սիրուններս, վլոգը համարում ենք սկսված, տեսնենք ինչ ենք անում, որտեղ ենք հանդիպում։ Ստեղ խորովածի միսն է, երեկ տեսակ որ առանք, բայց ստեղ էլ միս ունենք, չգիտեմ, էս միսը ինձ թվում է փափկա միս է, խորովածի չի լինի, երևի թե կաղանք, տոլմա կպատրաստենք, տեսնենք, չգիտեմ, ինչ կասի Սուսան տատիկը, ու իրանով հաստատ խորոված չի լինի, որովհետև էս փափկա միս է։ Էս մի կտորը կարելի է խորովածի, բայց ինձ թվում է էս տավարի միս է, ոչ թե խոզի։ Խոզինը տարբերվում է։ Աղջիկներս, կեսրուս արդեն ֆարշը բռնել է։ Այստեղ կա կարմիր, չորնի պղպեղներ, համեմունքներ խորովածի համար նախատեսված, սոխ։ Հիմա ինքը այսպես լավ համեմվում է, արդեն 1 ժամ է այսպես է, մի 2 ժամ էլ կմնա, նոր կանենք խորովածը։ Իսկ այստեղ Էրիկին պիցցա եմ հյուրասիրում, դասից նոր ա եկել, հաց ուտի, որպեսզի գնա տնային աշխատանքները կատարի։ Մամա։ Հա, ո՞վ ա եկել։ Պապիկ։ Պապիկն ա եկել։ Да։ Պաչել ես պապիկին։ Լքել է պաչի գերա պապին։ Մայա։ Սա բարով ես եկել։ Բարով ես եկել։ Ինչ ես բերել ինձ, պապի։ Կամպետ։ Կամպետ ա բերել, մանդարին ա բերել, հա։ Աղջիկներս կեսրերս է եկել Հայաստանից և ինչպես տեսնում եք, դատարկ չի եկել։ Գնումներ կատարած է եկել։ Հայաստանի համն ու հոտը հիմա մեր տանն է։ Համեցեք հայկական լավաշ, հայկական պղպեղ Հայաստանից, հայկական երշիկ, սուտուղ, պաստուրմա, այստեղ ձավարա, փոխինձա, այստեղ երեքը մեկում սուրճեր ա, ոչ հայկական, իքրայա, կարմիր և սև, լհերկունա գալիս, սուրճան, կառալյոկ, մանդարին, այստեղ պլիտկաներ կանանց համար, 5000 ռուբլի թոռնիկների համար, կսպասի նոր տարվա նվեր, այստեղ կոնֆետ ա, ապելսին, նուռ, սուջուկ, տատիկ կոնֆետ, հələ գրեք տեսնեմ սիրում եք տատիկ կոնֆետ թե ոչ, այստեղ չամիչ ա, ընկույզ, այստեղ ընկույզ ա, երկու մասի բաժանած, սրանց անունը ինչ է, պսկուշկա, կոնյակներ արմյանսկի, ամեն տղային, տղաներին, կիսաքաղցր գինի և շոկոլադներ հայկական, էլի երկու մասի ա բաժանած, էնպես որ չէին բացում, ստեղ էլ հավապնից մի հատ ձու եմ բերել։ Այսպես աղջիկները, շնորհակալ ենք շատ։ Լավ ենք, դու ո՞նց ես։ Ո՞նց էր մանկապարտեզում։ Լավ էր։ Ի՞նչ ես արել այսօր։ Ես քնել եմ։ Քնել ես, էլ ի՞նչ ես արել։ Հաց եմ կերել։ Հետո։ Ու ես գնացի սենց պարավոր։ Ուրախ ես, որ Ստյոպ պապիկն եկել ա։ Կարոտել էիր։ Մեծացել ա Ստյոպ պապիկ, Մարիա։ Ինչքան վաղ ա չես տեսել։ Մենակ WhatsApp-ով։ Տարի 2 ամիս, հա, դե ամեն տարի տարու վրա փոխվում է։ Չկա։ Ինչ տվի եկու։ Ահա, աղջիկներս, կեսրայրս արդեն տանն է, Սուսան տատիկը բաժանված չի։ Գրում են, ասում են, Աննա ջան, ուր ա ձեր կեսրայրը։ Մեկը երիկի, մեկը քեզի։ Давай, иди։ Մենք արդեն ընտանիքով ամբողջական ենք։ Ահա, հիմա սուրճ ենք, էփես կոֆեն։ Հա, էպել ա։ Եկել ենք խանութ, աղջիկեք ջան։ Եկել ենք զինվորի համար ինքն առևտուր անեմ, որպեսզի առավոտ ուղարկեմ դպրոց, սպասիլկա են ուզել։ Զինվորների համար։ Տեսնեմ ինչ եմ առնում, ինչ անհրաժեշտ է էդի տղաներին, որ ուղարկենք։ Նոր տարի պետք է անեն, նոր տարվա խորհրդանշով։ Հələ, տես այնտեղ են հավքում, ինչ են հավքում, սոգ եղեն, բան եղեն, Աննա ջան։ Հա, նոր տարի էլ է։ Հա, քաղցր։ Երշիկը կդիմանա։ Հա, հա, տանում եմ։ Ես այսքան ժամանակ հլա երշիկ չեմ առել։ Հա, դե Բաներ եմ առել։ Չայ առնիս։ Ռուպեղեն, մռուպեղեն այտենց։ Չայ առնիս։ Հա, չայ, խտացրած կաթ, թե ընդ Կաշկոտ պիսոկ առնիս։ Ունենց բաներ, որ թույլատրեն, էլի։ Թույլատրում են, Աննա։ Սենց պաշկոտ։ Ահա, շաքար, հա, որ չայ խմեն։ Հատուկ բանով։ Չէ, բա սենց երեխեքի համար տանեք ընդ։ Չէ, բա սոլդատներ, զինվորներն են ուղարկում։ Արի, մտին դե։ Մենք։ Արի, էդի հետո, հետո, հետո կեկան։ Էս որս չկա, այո։ Մուրաբա դիր։ Սենց գարոշիկ։ Լատնայ տղամարդուն ասկի կա։ Հա։ Տղամարդուն ասկի։ Կեղնի, բայց տակ չի անում։ Տակ տակ կեղնի էլի։ Օջար, ձեռք էլ Ահա, դիր մի հատ։ Ոնց ես տնեմ, չգիտեմ, Աննա ջան, դու նայ, ոնց։ Տղամարդու մա ինչ պետք է էլի։ Օջար։ Օջար։ Չայ են կողմնա։ Չայ։ Այդ կողմնա չայ։ Հեսա չայերը։ Այս որոնց ես վերցնել կոր։ Թեյ։ Վաֆլի։ Ես կտանեմ էրիկի հետ։ Հա, բայց եկուց դու գործ ես, չէ՞։ Հա։ Ուրեմն Աննան երեխեքին կտանի մանկապարտեզ, ես երեքին դպրոց ու Հա, դե ճիշտ դպրոցը դու։ Սենց հարմար տոմատներ վերցնեմ։ Փոքր էլի, որ կարողանան մի անգամվա օգտագործեն։ Մենք մեր զինվորներին ամբողջ կյանքներս ենք պարտք, որ սենց հանգիստ գալիս գնում ենք, իրանց ենք շնորհակալ։ Դրա համար ես ոչ մի բան չեմ խնայում, հատկապես զինվորների համար։ Պետք է ամեն ինչ լավն եղնի, շնորհքով, ակուրատնի։ Ու միշտ էս ձև եմ ուղարկել։ Երբեք էկոնոմիա ինչ-որ բան չեմ արել։ Հա։ Ստեղ եմ, արի։ Աղջիկներս կրակը, բայց քիչ չի կրակը։ Չէ, Աննա ջան։ Չէ։ Այստեղ լավ տաք արդեն, տաքը դուր է գալի։ Չէ։ Այստեղ կարելի է սիրուն ռուշատկա անել, Գեորգի ջան, հետևորդներս են գրում։ Ստեղ, հա, լետնի խոհանոց Աննայի համար հավաքես։ Ասում են Աննա ջան, շատ սիրուն կլինի, մենք էլ ենք մտածում, որ շատ լավ կլինի։ Պետք է սենց ամբողջը փակենք։ Այստեղ ամառային խոհանոց լինի, որ առավոտ Խորովածանոց է, նի։ Ահա։ Իրա բանով։ Բիսեդկայով, որ հանգիստ նստես, մաքրես, լվանաս։ Ոնց որ Արմինեանց հյուրանոց որ գնում ես, չէ, հենց այդ դեմը խոհանոցը լետնի որ դրած, հենց այդ ձև։ Այս տարի գնացել, չես գնացել, չէ։ Այս տարի նենց Ոնց եք եղել։ գնացի։ Մայիսին որ գնացել։ Տեսար ինչ ընտիր էր սարքած։ Արմինյանի։ Պլանը գցում ենք մեր տան։ Հետո Ինչ է դա։ Տարես է շենի փակվի, հա։ այսենց տեղի խորովածանոց անի։ Իրա բանով։ Կարաս գնաս խորոված անող Որտե՞ղ։ ծովը։ Արսենս էլ էր հավեսով խորոված անում։ Մենք այն ժամանակ սենց երկու քար էինք դնում, երկու էլ կատ։ Սենց ու սենց պրծնում է, անդադ սենց ենք անում։ Հա? Էփել ա։ Fix price-ում այնց ընտիր դանակների կոմպլեկտներ կար։ Մի օր հատուկ հետևորդներիս հետ պիտի գնամ։ Ես ես բացում ես, տենում ես, եթե Եկել է, հա։ էփած չի, Էպա ձա։ էփած չի։ Է, էպա ձա, ասում է, էպած չի։ Հա? Հա, ստե Չէ, նե, հումա միսը։ Չի, հրա, 33։ Հումա։ Վերթով սենց կտրտի, որ ինքը մեջը էփի։ Բռնա ասի։ Արա, խոսես։ Այ, Այ տենց, որ ջրերը գնա։ Այ տենց սիրուն։ Տեսար։ Ինչ տեսար։ Արդեն էպա ձանա։ Սոչնությունն ա գնամ, դե գիտես, էփածը հանի։ Ասել եմ Լավ սոչնի ա, ջրալի ա։ Նա եթե արուն մարուն չկա, հանի։ Չկա արուն։ Ինչ ջուրը չի բանել։ Դե հանի։ Այստեղ լավաշ եմ բերել։ Էսի արդեն հանելու կերը։ Հա? Հա։ Հանի դե, չվառվի։ Եկանի։ Համա։ Եկեք ժողովուրդ ջան։ Եկեք համտեսենք։ Աղջիկներս հաց ուտելուց հետո, սուրճ խմելուց հետո միանգամից տեղափոխվում ենք լոգասենյակ, որպեսզի մայկաները, ասեցի չէ, այստեղ լաքաներ կա, կարծեմ մյուս ալիքի վլոգում եմ ցույց տվել, ինչպես եմ ես այս լաքաները հեռացնում և ինչով եմ հեռացնում։ Այստեղ սպիտակ նոր մայկաներ ա, կարելի ասել մեկ-երկու անգամ են հագել, քանի որ երեխաների դարակները դասավորում է զգեստապահարանները, հեռացրեցի այն ամբողջ հագուստները, որ էլ չեն հագնում, և այս երկու մայկայի վրա էլ լաքաները տեսա, ասեցի համ կմաքրեմ, համ էլ ձեզ ցույց կտամ, թե ես ինչպես եմ մաքրում և ինչով եմ մաքրում։ Իմ ամենաառաջ օգնականը դա Դոմեստոսն է, կապույտ շշով, որտեղ տենում եմ լաքայա, ուղղակի այսպես Դոմեստոս եմ լցնում։ Եվ ստեղ էլ կա։ Եվ եռացրած ջուր եմ վրան ավելացնում ու թողնում եմ, որպեսզի լավ ինքն իր գործը անի։ Այսպես դուք տեսեք, միայն Domestos օգտագործում ենք սպիտակ հագուստների համար, այսինքն դա կլինի վերնաշապիկ, դա կլինի մայկա, մենակ լինի սպիտակ։ Գույնավոր շորերը բնականաբար գույնը գցում են։ Այդպես, այս մեկ, այս երկուս, ահա, այս էլ այսպես տեղել ենք։ Domestos լցնում, չենք խնայում, լավ առատորեն լցնում ենք, որպեսզի ինքը իր գործը շատ լավ կատարի։ Նույնիսկ գրիչի հետքերը մաքրում է, աղջիկեք ջան։ Եվ այստեղ մի հատ վերնաշապիկ կա էրիկիս, այս հատվածն է, մի հատ սև օճառով կտրորեմ, եթե չանցավ, նոր Domestos կգցեմ։ Այդ առանձին կլվանամ, լավ եք։ Այս հիմա այսպես թողնում եմ 5 րոպե մնա, եռացրած ջուրը ավելացնում եմ ու հետո նոր արդեն 10-15 րոպե թողնում եմ ու նոր լվանում եմ։ Կվերադառնանք, արդեն եռացրած ջուրը կավելացնենք և արդյունքում ցույց կտամ, թե ինչպես է մաքրել։ Աղջիկներս արդեն անցել է մոտավորապես 15-ից 20 րոպե, այդ ընթացքում գնացի Գոմեգա, հիմա ասի տեսնեմ անցել է հետքերը, նայեք դեռ եռացած ջուր չեմ ավելացրել, այն կարմիր հետքերը էլ չկա, իսկ այստեղ, այստեղին հետքերը պետք է նայենք անցել է, որտեղ որ գցել եմ ամբողջովին անցել է, այստեղ նոր կամերայի մեջ էս փոքրիկը տեսա, ահա, այստեղ էլ ենք գցում, մի 5 րոպե էլ այսպես թողնենք ու նոր արդեն եռացրած ջուրը ավելացնեմ։ Տեսաք ոնց է մաքրել, փայլացնում է ուղղակի։ 5 րոպե հետո կամ է հենց հիմա էլ կարող ենք լցնել, ինքը ոչինչ չի անում։ Հակառակը ավելի է օգնում Domestos-ին, որպեսզի արագ աշխատի։ Մի հատ էլ սև օճառով լվանում ենք ու վերջ, փայլում է։ Կչորանա, ցույց կտամ ձեզ ինչպես է փայլացրել։